Այս տարի եւս հարյուրավոր մանուկներ իրեն ծնողներուն հետ պատածած էին Անտիլիասի Սուրբ Գրիգոր լուսավորիչ Մայր դաջար, հոգևոր ծնծությամբ դիմավորելու համար Քրիստոսի Տապորով Երուսաղեմ մուտքին դոնա։ Հավատացյալներու մասնակցությամբ Ծաղկազարդի Սուրբ Պատարագը մատուցեց նորայր եպիսկոպոս Աշիկյան։ Սուրբ Պատարագի գիշերուն հանդիսավոր Տապորու դուրս եկավ Մայր դաջարեն եւ հավատացյալներ իրեն զավակներով միացան Տապորին, որ գլխավորությամբ Պատարագից սրբազան հոր շրջեցավ Մայրավանքի շրջապագին մեջ խորհրդանշական օրեն հետևելով Աստվածորդվույն Երուսաղեմ մուտքի Տապորին։ Նորին Սուրբ Օդություն դերդեր Արամ առաջին վեհապար հայրապետ Տապորի մասնակցող մանուկները եւ անոնց ծնողները կնահատեց վեհարանին բադշկամեն փոխանցած իր պատգամին մեջ։ Վեհապար հայրապետը սրդի անհուն կողնակությամբ սավ։ Ինչ հոգեբարար երևույթ է տեսնել ուրախությամբ համակված մեր մանուկները, որոնք հավատքի մղումով դիմավորելու եկած են Աստվածորդին։ Այսպես եղած է մեր ժողովուրդի իր պատմության ընթացքին։ Իր հավատքին զորությամբ ան աբրած ու ստեղծագործած է ու գոյատևած պատմության փոթորիկներու մեջ։ Վեհապար հայրապետը հայ ծնողներուն գոչ հոգևոր, բարոյական եւ ազգային արժեքներով եւ ամանություններով գրտելու իրենց զավակները։ Վեհապարը նաեւ գոչ ուղեց ազգային խոր գիտակցությամբ կազմելու օրինագելի ընտանիքներ։ Վեհապար հոր պատգամեն ետք Սուրբ Պատարագը շարունակվեցավ եւ որուն ավարտին ծնողներ իրենց թերադի զավակները դարին վեհարան ուր ստացան վեհապար հայրաբերին օրհնությունը։